acest lucru de tu. Harry, strânge, alor sunt. Harry, nu stii. Pastoren, asumesc vorzări hai ce e gâl, ha? Լիդատը ձեզ դասեց թե դուրս եկավ, ասեց գնամ պայեստ գործեր ունեմ, վերջացնեմ կգամ սրճարան, մենք էլ որոշել ենք գնանք սրճարան, լյովի բոյ են նայենք։ Ախր որ գոնը տեսար, չկար զանգեիր, կես գիշերն անցա, ուր ա հիմա։ Հաստատ պայեստում ա, ես էլ բոյից հետո զանգեցի, մարամիկը ասեց որ տուն չի եկել, ես էլ իմացա որ դուք գիտեք որ տանը չի։ Ես ինչ գիտեմ, ես ոչ մի բան ընդհանրապես չգիտեմ։ Դա ձեզ ուզում եք դուք մնացեք տանես գնամ պահեստ, կարող այնտեղ լինի էլի։ Չէ, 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 ես քո հետ կգամ, մենք միասին կգնանք պահեստ։ Բա որ Արամը եկավ տուն։ Արամը բանալի ունի։ Հա, դե գնացինք։ Ոչ էլ հանցագործություն, հանգստացի։ Դե ես չեմ հասկանում, դու չես պատկերացնում, դու չես հասկանում, տերեխս է կավարի սուրպրիզ անի, որ ինձ ուրախացնի։ Դու էլ հանգստացի, խնդրում եմ քեզ, խնդրում եմ հանգստացի, հա։ Լևոնը հասուն տղա է, պետք է հասկանա, որ մենք իր ծնողներն ենք, հասուն մարդիկ ենք, որոնք որոշում կայացնելու իրավունք էլ ունեն, գոհար։ Որոշում կայացնելու, հա, այլ, բայց այդ որոշման մասին այս ձևով չեն ասում դու, չես հասկանում, հա։ Լևոնը դեռ քեզ շփման մեջ չէր ընդունում, իր կողքին քեզ չէր ուզում տեսնել, ինձ էլ մեղադրում էր, հիմա այս ամեն ինչ այս ձևով։ Գոր, հանգիստ, հանգիստ, գլուխս պատտվեց արդեն։ Սպասի, սպասի, ես հանգեմ տեսնեմ, որ արեխս։ Ստեղ։ Անդրամադրես ինչ-որ բան է ախել։ Չէ։ Իսկ ծոված չես, ես կարող եմ մի բան պատվիրել։ Շնորհակալություն չեմ ուզում ուտել։ Բայց մի տեսակ ես։ Ոչ մի բան էլ չի ախել։ Չեմ ուզում հակառակը պնդելու քիտս ինչ չվերաբերող գործերի մեջ խոթել, եթե չես ուզում կարող ես չասցել, ես ավելորդ հարցեր չեմ տա։ Մենակ գոնե ասա ինչ անեմ, որ գոնե տրամադրությունս մի փոքր բարձրանա։ Դու մենակ կող կսեղիր, լավ։ Ես միշտ կողքիդ կլինեմ, միշտ։ Գոր, եթե երևի բարին հենց սա է, գիտես։ Երևի հենց սա էր բարին, որ գարդ տեսներ ու փորձեր հասկանալ, որ մենք էլ իրավունք ունենք մեր կյանքը վերանայելու։
Հուբերտ, ես երբեք իմ կյանքը բարձր չեմ վերադասել, երբեք չեմ ասել, սա իմ կյանքն է, սա քո կյանքն է, ես իր համար եմ միշտ ապրել։ Ճիշտ ես, Դուարդ ջան, ճիշտ ես, բայց հիմա ես կամ, ուզում եմ իմ կյանքը վերադասավորել ոչ միայն քո հետ, այլ նաև իր հետ։ Երանի Լևոնս էլ հետպես մտածեր, բայց Լևոնը տենց չի մտածում։ Կմտածի, Գոհար, Լևոնը կարգին տղա է, Լևոնը մեր տղեն է, ու կհասկանա, ուղղակի մի քիչ ժամանակ է պետք, ու եթե պետք եղավ, ես իր հետ երկար կզրուցեմ, Գոհար։ Չէ, միևնույն է, ես այս բան չպտի անեի, ես այս քայլին չպտի գնայի, չէ, Գոհար ջան, գիտես ինչ, վերջի վերջում մենք դեռահասներ չենք, ինքն էլ քո աղբերը չի որ եկել ու մեզ բռնացրել է իրար հետ, պտի հասկանա, որ մենք իրա ծնողներն ենք, վերջի վերջում ինքը մեր կապից է ծնվել, ու պտի հասկանա, որ սիրելն էլ մեղ չի, ու որ մենք էլ սիրում ենք իրար, Գոհար ջան, կհասկանա։ Բայց գոնե ես պետք է իրան ասեի, որ մենք ուզում ենք միանանք, ուղղակի չես հասկանում, դու չես հասկանում սա ինչ հարված էր երեխուս համար, դու չես հասկանում, դու չես պատկերացնում, Բերտու։ Ինքը ինձ չի ների, ես իրան հիասթափեցրի, ոչ մի արժեք էլ չունեմ։ Սուրեն ջան, դու հարց շոյելի։ Հա, լավ։ Բարձես։ Բարձես։ Կարող եմ անակ ստեղ առավոտյան ընկերս գործի այկել, դու որ պայստը ժամը չկա, ստեղ այն վերջի պայստը։ Պապը շուտ վանից փակել եմ պայստները, գնացել եմ։ Հա, մերսի, լավ։ Ասում են պայստը փակա, ուստեղ մարդ չկա։ Մարդ չկա։ Աստվածի մերը խեսուրա, բա լավ, արի գնանք։ Բարի Լույս։ Բարև ձեզ, ընկեր Պետրոսյան։ Աչքի հետ կարմրած են, նորից լացես եղել։ Չէ, ուղղակի ամեն ինչ սուտ դուրս եկավ։ Ոչ ոք չգիտի, թե ինչն է ճիշտ, ինչն է սուտ։ Ձուր մի տանջիր քեզ, պետք չի։ Դե, չգիտեմ, ուղղակի ընկեր Պետրոսյան, ինձ համար շատ դժվար է, ես շատ եմ կարոտում Սմբատին, գիտեմ, որ հիմա կջղայն անակ, բայց հավատացեք, որ ես առանց նրա չեմ կարողանում։ Չէ, Սեդա, ես հասկանում եմ, որ դու մեղավոր չես, ու քո վրա չեմ բարկանում, Սմբատի վրա եմ չարանում, բայց դե դրանից քո վիճակը չի լավանում։ Ուզում եմ մեռնել, չեմ ուզում ապրել, ուզում եմ մեռնել, ընկեր Պետրոսյան։ Չեղավ, Սեդա, չեղավ, վերջ դուր։ Հավատացեք, ընկեր Պետրոսյան, ինձ համար միևնույն է, թե ինչ կխոսեմ, մենակ թե Սմբատ կողքից լինի, ես առանց նրա չեմ կարողանում, արդեն երկու օր ինձ չի զանգել, իսկ ես արդեն խեղդվում եմ։ Սմբատը քեզ պետք չի, դու նրա կողքին երջանիկ չես լինի, նա կին ունի, երեխաներ։ Ինձ համար միևնույնն է, ես Սմբատին շատ եմ սիրում, օհանուն նրա ամեն ինչի պատրաստ եմ։ Չեղավ, Սեդա, չեղավ, դու պիտի փորձես Սմբատին հանել մտքիցդ, հասկացիր, որ նրա կինն ու երեխաները մեղավոր չեն ու նրանք հոր կարիք ունեն։ Իսկ ես, ես էլ ունեմ Սմբատի կարիքը։